Հայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագրի գործընկեր Հայաստան համահայկական հիմնադրամ։ Հայաստան համահայկական հիմնադրամ ծրագրի պաշտոնական գործընկեր Վալեքս խմբի ընկերությունների Base Metals ընկերություն։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Առաջին ալիքի եթերում դեպի Արցախ հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն այս անգամ ամբողջությամբ նվիրված է Արցախում Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեությանը։ Թեմայի ընտրությունը պատահական չէ, քանի որ շուտով կմեկնարկի հերթական դրամահավաք տելեթոնը, որի ընթացքում Սփյուռքի հայկական համայնքների, անհատ բարերարների, ինչպես նաև հայկական տարբեր կազմակերպությունների կողմից նվիրաբերված միջոցները Հայաստանում և Արցախում տարիներ շարունակ ուղղորդվել են անհրաժեշտ նոր ենթակառույցների ստեղծման, վերականգնման, ինչպես նաև ամենատարբեր բնագավառներում համակարգերի զարգացման գործին։ Համահայկական այս նախաձեռնությունը կրկնակի կարևոր է դառնում, երբ խոսում ենք Ղարաբաղի մասին։ Չէ պատկերացնել, թե արցախցիներին ինչ էր թողել մի քանի տարի տևած պատերազմը, ավերված բնակավայրեր, ոչնչացված ենթակառույցներ ու քայքայված տնտեսություն, որի վերականգնումը միայն փոքրիկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար չափազանց դժվար կլիներ։ Խոսելով Հայաստան համահայկական հիմնադրամի մասին, մենք նախ պետք է անպայման հիշենք, թե երբ է այն ստեղծվել, ինչ ժամանակաշրջանում, ինչ խնդիրներ կային այդ ժամանակ։ Ինչպես գիտենք, այդ ժամանակ նորանկախ Հայաստան ուներ բազում խնդիրներ, թե երկրաշարժ հետևանքները, թե պատերազմը և թե նորանկախ երկիրը, որը ուներ տնտեսական շատ լուրջ խնդիրներ։ Եվ այդ ժամանակ 92 թվականին այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի հրամանագրով ստեղծվեց Հայաստան համահայկական հիմնադրամը։ Հայաստան համահայկական հիմնադրամը հենց առաջին սկորվանից շատ բանով չի փոխվել իր կառուցվածքային իմաստով, քանի որ ի սկզբանե հիմնադրամը ղեկավարվել է հոգաբարձությունների խորհրդի կողմից, որը ի պաշտոն է ղեկավարում Հայաստանի Հանրապետության նախագահը։ Ծրագրերը, որոնք ընդգրկում են ամենահարատապ խնդիրները, քննարկում և հաստատում է միայն հոգեբարձությունների խորհուրդը։ Դրանք ամենակենսական այն ծրագրերն են, որոնք ռազմավարական նշանակություն ունեն և իրականացվում են համայն հայության ուժերով։ Ավտոճանապարհներ, շինություններ ու ջրագծեր։ Հայաստան համահայկական հիմնադրամի դերն Արցախի զարգացման ու բարեկարգման գործում օրեցօր մեծանում է։ Ամենայն վստահությամբ կարելի ասել, որ ամենակարևորը ճանապարհային ցանցի ստեղծումն է, մի քանի պատճառներով։ Նախ, ճանապարհը ծառայում է ոչ թե մեկ հոգու կամ մեկ համայնքի, այլ համայն հայությանը, այսինքն համաժողովրդական հարստությունը։
Արցախում հարմարավետ ճանապարհներ ունենալը առաջնային պայմանը Հայաստանի հետ ամուր կապերի ստեղծման համար։ Եվ հենց ճանապարհներն են մեր ազատագրված բնակավայրերը սնուցող զարկերակները, որոնց առկայության պայմաններում միայն կարելի է խոսել ընդհանուր տնտեսության զարգացման մասին։ Գաղտնիք չէ, որ պատմական ժառանգությամբ չափազանց հարուստ Արցախում տուրիզմը համարվում է գերակա ճյուղ։ Ժամանակակից աշխարհում ուղղակի անհնար է պատկերացնել որևէ առաջընթաց տուրիզմի ոլորտում, եթե տվյալ երկիրը չունի ճանապարհային բավարար ու հարմարավետ հանգույցներ։ Ի վերջո, բարեկարգ ճանապարհները կարևոր պայման են նաև տվյալ երկրում տարբեր բնակավայրերի միջև անհրաժեշտ շփումների համար։ 92 թվականին, երբ որ ստեղծեց հիմնադրամը, առաջի ծրագիրը, որ իրագործեց այս կարևոր կազմակերպությունը, դա ձմեր ծրագիրն էր, ներկրվեց նավթ Հայաստան և բաժանվում էր այդ ժամանակ նավթը ժողովրդին, որպեսզի կարողանային, ինչպես հիշում եք, այդ տարիները յոգ շատ դաժան էին Հայաստանի և թե Լեռնային Ղարաբաղի համար, և նավթը բաժանվում էր ժողովրդին, ես համոզված եմ, մինչ առ այսօր կան շատ մարդիկ, որոնք հիշում են այդ օրերը։ Գիտեք, հիմնադրամը միշտ եղել այնտեղ, որտեղ չի հասել կառավարության ձեռքը։ Եվ այդ պահին երկրորդ ծրագիրը, որը ամենախոշոր ծրագիրներից մեկն էր, որ մենք իրականացրեցինք, Գորի Ստեփանակերտ մայրուղու կառուցումն էր, և մինչ առ այսօր երևի թե մեր կողմից իրականացված ծրագրերից ես կարնազնացն այս ծրագիրը, քանի որ լինելով բարեգործական ծրագիր, ունենալով բարեգործական հիմունքներ, այդ ծրագիրը նաև շատ լուրջ ստրատեգիկական իմաստ ուներ և ի վերջո կապեց Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ, և մինչ առ այսօր Լեռնային Ղարաբաղ մեկնողները մեկնում են հենց այդ ճանապարհով, և ամբողջ ճանապարհի լայնքով տեսնում են պաստառները, որոնց վրա գրված է, որ այս ճանապարհը կառուցվել է համայն հայության միջոցներով։ Դժվար չէր կռահել, թե ինչ վիճակում էր հինավուրց Շուշին ազատագրումից հետո։ Թե վերածնված բերդաքաղաքին նայելիս, դա այսօր արդեն դժվար է պատկերացնել։ Հիմնադրամի կատարած աշխատանքն այստեղ ուղղակի հսկայածավալ է։ Կրթությունն ու մշակույթը մշտապես եղել են հիմնադրամի ուշադրության կենտրոնում։ Այդ օջախների կառուցումն ու վերակառուցումն է օգնում պահպանել մեր անձյալը, կերտել մեր ներկան և ապագան։ Առաջին քայլը արհեստագործական ուսումնարանի կառուցումն էր, որը կյանքի կոչեց Հայաստան համայնական հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմինը՝ Եզնիկ Մոզյանի կտակած գումարներով։ Նորակառույց ուսումնարանը կրում է ֆրանսահայ բարերարի անունը։ 225 ուսանողների համար նախատեսված կրթօջախում կան բոլոր պայմանները հանրակրթական առարկաների և արհեստների ուսուցման համար։ Երամիա կրթություն ստանալուց հետո ուսումնարանի սաները կդառնան փականագործներ ու մետաղագործներ, ներկարարներ ու տանիքագործներ, սալիկապատողներ, սանտեխնիկներ ու էլեկտրիկներ։ Նրանք աշխատանքով ապահոված կլինեն հենց տեղում, քանի որ այսօր Արցախի վերականգնվող շատ բնակավայրերում շինարար մասնագետների մեծ կարիք կա։ Ծրագրի գործընկեր Հայաստան համահայկական հիմնադրամ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Վալեքս խմբի ընկերությունների Բեյս Մետալս ընկերություն։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում նույնպես հիմնադրամը կեսականորեն կարևոր բազմաթիվ նախագծեր է իրականացրել։ Դրանց մեջ քաղաքի մշակութային կյանքում կարևոր էր Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջի վերանորոգումը։ Շենքը նախագծվել ու կառուցվել էր խորհրդային շրջանում։ Այն թեև գեղեցիկ ու ընդարձակ շինություն էր, սակայն տարիների ընթացքում լրջորեն քայքայվել էր և կապիտալ վերանորոգման կարիք ուներ։
Մոտ 2000 քառակուսի մետր արտաքին մակերեսի մարմար է երեսպատումից, վերահատակագծումից ու ներքին տարածքների բարեկարգումից հետո երաշտական քոլեջն այսօր դարձել է ժամանակակից կրթական պահանջներին համապատասխանող քաղաքի լավագույն ուսումնական հաստատություններից մեկը։ Դա հնարավոր դարձավ իրականացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ և հիմնադրամի բարերար անդամ մոսկվաբնակ Արմեն Շախազիզյանի հովանավորությամբ։ Իդեպ, բարերարը հիմնանորոգել է նաև Ստեփանակերտի տուն ինտերնատը, ինչպես նաև մեծ ներդրում ունի Արցախի ջրաֆիկացման գործում։ Փաստը փաստ է, որ այս 20 տարիների ընթացքում մենք իրականացրել ենք 1000-ից ավել ծրագրեր, և եթե չլիներ հիմնադրամը, ապա այդ 1000-ից ավել ծրագրերը ուղղակի այսօր չեն լինի։ Այն դպրոցները, որոնք մենք սարքել ենք, այսօր չեն լինի։ Մեկ այլ հարց է, որ իհարկե մենք բոլորս ճանում ենք և շատ կուզենանք, որպեսզի գա մի պա, որ մենք ասենք, այլևս Հայաստան Հանրապետական Հիմնադրամի կարիքը չկա։ Սակայն ես անձնապես կասկածում եմ, որ ընդհանրապես կգա նման պա, որովհետև սա մի կառույց է, որը այդքան կապված չէ միայն Հայաստանի բարեկեցության հետ, սա մի կառույց է, որը նաև կամուրջ է հանդիսանում Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Սփյուռքի միջև։ Արցախյան պատերազմի ժամանակ փոքրիկ չափար գյուղից 17 մարդ էր զոհվել։ Ավերվել էին գյուղի տները, ոռոգման և խմելու ջրի համակարգերը, ճանապարհներն ու գյուղի մյուս ենթակառույցները։ Իհարկե խմելու ջրի խնդիրը լուծվեց, սակայն հոգսերն այդքանով չավարտվեցին։ Խնդիրներ դեռ կային, օրինակ դպրոցը, որը գտնվում էր անմխիթար ու կիսաքանդ վիճակում, այս անգամ ենթակա չէր վերանորոգման։ Այդ իսկ պատճառով որոշում կայացվեց կառուցել նորը։ Այսօր արդեն դա իրականություն է, և չափարի երեխաները հնարավորություն ունեն սովորելու ժամանակի չափանիշները բավարարող դպրոցում։ Ջրաֆիկացումից ու մանկապարտեզից հետո Մարտունու շրջանի Սոս գյուղի 3-րդ խոշոր ծրագիրը նույնպես դպրոցն էր, որը կառուցվեց հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի տեղական մարմնի հովանավոր Ջերի Թրփանջյան և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Կրթօջախը նախատեսված է 200 աշակերտի համար և հարմարեցված է ժամանակի պահանջներին։ Արցախի շատ գյուղերում կարևոր հարց էր նաև ընդհանուր օգտագործման համայնքային կենտրոնների կառուցում։ Քանի որ դեռևս խորհրդային տարիներից գոյություն ունեցող գյուղական ակումբները ֆիզիկապես ու բարոյապես քայքայվել էին, և որոշ բնակավայրեր պարզապես մնացել էին առանց մշակութային որևէ հաստատության, սկսվեց համայնքային կենտրոնների ստեղծումը, կարևոր ևս մի քայլ արցախյան բնակավայրերի համար։ Նոր Մարաղոն հիմնվել է 1992 թվականին, բնակիչները հնագույն Մարաղա գյուղից են։ Ազերիների կողմից գյուղի հարկիզումից ու ավերումից հետո բնակիչներից շատերը տեղափոխվել են այստեղ ու հիմնել Նոր Մարաղան։ Հադրութի դրախտի գյուղում համայնքային կենտրոնի կառուցումից հետո Նոր Մարաղայի կենտրոնը երկրորդն էր։ Այս ստեղծվեց հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Նորակառույց շենքում կգործեն գյուղապետարանն ու բուժկետ ծննդատունը։ Նույն հարկի տակ միաժամանակ գործում են հանդիսությունների դահլիճը, գրադարանը, համակարգչային սենյակը, խաղասրահն ու տեսասրահը։ Հետաքրքիր է, որ Տորոնտոյի հայամայքն այս հաստատություններին տվել է յուրահատուկ անվանում՝ «Կյանքի կենտրոն»։ Հաջորդը Ասկերանի շրջանի Խանցք գյուղի նորակառույց համայնքային կենտրոնն էր, որի կառուցումը ստանձնել էին հիմնադրամի Մոնրեալի տեղական մարմինը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Երկհարկանի կառուցում կգործեն գյուղապետարանը, գրադարանը, համակարգչային սենյակը, խաղասրահը։
Կից կառուցված միջոցառումների սրահ նախատեսված 150 հոգու համար կծառայի համայնքի միջոցառումների անցկացմանը։ Համայնքային կենտրոնների կառուցումը շարունակվեց և նախատեսված ժամկետներում ավարտվեց նաև Կարմիր շուկա, Խաչմաչ և Մուշկապատ գյուղերում։ Նաև կան գյուղեր, որոնցում գործընթացը դեռևս ավարտված չէ։ Հայաստան համայնքական հիմնադրամը այդ բոլոր ծրագրերն իրագործեց և շարունակում է իրականացնել աշխարհասփյուր հայկական գաղթօջախների տեղական մարմինների մեկենասությամբ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Թվերն ամենախոսուն փաստերն են, որոնք միանգամից կարողանում են փոխանցել նաև ճշմարիտ տեղեկությունը։ 489 կիլոմետր ճանապարհ Հայաստանում և Արցախում, 517 կիլոմետր ջրագից և ջրամատակարարման համակարգ, 144 կիլոմետր գազատար, 70 կիլոմետր էլեկտրական հոսանքի գիծ։ Կառուցվել, վերակառուցվել ու կահավորվել է 334 դպրոց ու մանկապարտեզ։ Կառուցվել ու վերակառուցվել է 424 տուն ու բնակարան, 70 առողջապահական հաստատություն, 53 սպորտային ու մշակութային կենտրոն։ Իրականացվել է ավելի քան 159 կրթական, մշակութային ու գիտական ծրագիր։ Այս ամենը իրականություն դարձավ Հայաստան համահայկական հիմնադրամի շնորհիվ, որն արդեն 22 տարի համայնայությանը միասնական մեկ գաղափարի շուրջ համախմբող օղակն է։ Մեծ Վիլյամ Սարոյանը համոզված էր, որ աշխարհի որ ծայրում էլ լինի, եթե երկու հայ իրար հանդիպեն, կստեղծեն մի նոր Հայաստան։ Մնում է պատկերացնել, ինչ Հայաստան կարող են ստեղծել միլիոնավոր հայերը, եթե ցանկանան ու թեկուզ և տարին մի անգամ բոլորը միասին հանդիպեն հենց Հայաստանում։